Մոսկվայից երկուսից երեք անգամ թանկ է, համեմատական։ Այդ կարող եմ ասել։ Բայց այստեղ եղածի համեմատ ինչքանով է թանկացել, դա չեմ կարող ասել։ Այդ հանճարեղ Նիկոլի հանճարեղ մտքերն են։ Ասում է դե լավ ենք ապրում, օրինակ մեր նախագահն էլ ասում է մենք փողի պրոբլեմ չունենք։ Դե խոզն էլ խոզանոցում ասում է լավ եմ ապրում։ Ինքը իր կատեգորիային համապատասխան գուցե գտնում է ժողովուրդը լավ է ապրում, բայց երբ որ մի քիչ իր այդ տգետ տիկնոջ հետ ինքն էլ իր գիտելիքները բարձրացնի, ունենար կրթություն ի ծնե ի բնե, ոչ թե թերի կրթություն, կհասկանար, որ այդ լավ ապրելը շատ կեղծ խոսքեր են, որ ինքն ասում է։ Նորից եմ ասում, էշն էլ է ասում լավ եմ ապրում, խոզն էլ է ասում լավ եմ ապրում։ Խոզը խոզանոցում, էշն իր ախոռում։ Հիմա ինքը կապված է իր ախոռին, իրան շատ լավ է զգում։ Իր տան ախոռից դուրս եկավ, ամբողջ պատերը երեխեքը նկարել էին, տեսել եք, ինչ խոզանոցում էր ապրում։ Եվ հիմա զարմանում է, երբ որ մարդիկ պատի վրա մի բան են նկարում, թեկուզ ծաղիկ։ Ինչպես կարելի է, մոռացար քո խզբզած կեղտոտ բունը։ Այդպես է, մարդն այդպես է։ Ցավոք սրտի, տա մարդը, ոչ թե մարդը։